Արդեն սկսվել են Նինոց Մինդա քաղաքի ճանապարհների վերանորոգման աշխատանքները։ Ինչպես հայտնել էին նախորդ թողարկումների ընթացքում, տվյալ աշխատանքների համար հայտարարված մրցույթում շահել էր Ջավախ Կարտոգզա ընկերությունը։ Այժմ աշխատանքներն ընթանում են ասֆալտապատ ճանապարհների այն հատվածներում, որոնք շարքից դուրս էին եկել։ Այս պահին ընթանում է ասֆալտապատ ճանապարհի վերանորոգում։ Ժամանակավորապես կանգնեցված է մեքենաների երթևեկությունը։ Այս տարածքում պետք է վերանորոգենք 1700 քառակուսի մետր ճանապարհահատված։ Վերոնշյալ աշխատանքների վերաբերյալ հարցազրույց էինք վերցրել ենթակառուցվածքների ծառայության պետ Շիրակ Գալոյանից, ով ներկայացրել էր աշխատանքի նախագիծը։ Ասֆալտի վերանորոգման համար հայտարարվել է տեղական բյուջեից 100,000-ի մրցույթ, որը արդեն կայացել է եւ շահել է ՇՊՍ Ջավախ Ավտոզա ընկերությունը, որը կսկսի աշխատանքները կատարել մայիսի 1-ից։ Պայմանագրով այդպես է։ Դա վերաբերում է քաղաքի ներքին ճանապարհներին։ Աշխատանքները, ինչպես ասած, կսկսվեն մայիսի 1-ին եւ պետք է ավարտվեն հունիսի 4-ին։